Տեսնելու բան չունեմ առանձնապես, ուղղակի Ինչ խորհուրդ ունի այսօրը ձեզ համար։ Հարգել հիշատակը, մեր նահատակների հիշատակը հարգել։ Ամեն տարի եք գալիս, թե։ Գրեթե, երևի 1000-ից մեկ ա եղել, որ ես բացակայել եմ եւ չեմ եղել։ Հիմնականում եղել եմ, հիմնականում եկել եմ։ Նույնիսկ թանգարան եմ երեխային տարել, պատմությունն եմ ցույց տվել, ամբողջը։ Ինչ եք կարծում, հիշատակի այս ձևերը պետք է ժամանակի ընթացքում փոխվեն։ Չեմ կարծում։ Չգիտեմ ինչ փոփոխություն դուք նկատի ունեք, բայց Հիշատակման այս գալիս են, գուցե ուրիշ ձև լինի, որ ավելի հնչեղ լինի։ Դե ես հիմա ճիշտ ասած չեմ պատկերացնում ինչ ձև կարող է լինի, բայց այս ձևով թեկուզ որ մնա, պահպանվի, դա էլ արդեն մեծ բան է։ Որ գոնե գան, հարգեն եւ գան, էլի, այսինքն հերքման փաստ չլինի պարզապես։ Իսկ ինչ եք կարծում, Թուրքիան կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Եթե ճնշումը շատ լինի, այո։ Բայց պետք է ուղղակի մենք կարողանանք դիպլոմատ ձևով հասնել դրան։